Մարդիկ նայում են, ասում են, պետության համար բանակը առաջնահերթություն չի։ Հակառակ դեպքում պարեկը ավելի շատ աշխատավարձ չի ստանա, քան բանակը։ Որովհետև պետությունը, պետության լծակը ցույց տալու իր գերակայությունները առաջ հերթին աշխատավարձներն ա, արտոնություններն ա, վերաբերմունքի բանն ա, պարգևատրումներ եւ այլ եւ այլ։ Հիմա եթե համեմատենք պարգևավճարները ոստիկանությունում, հատկապես գիտեք ոստիկանության որ մասը, ոչ թե այն մասը, որը հանցավորության դեմ է պայքարում, այն մասը, որ բերետավորներ, որ քաղաքական, ավելի շատ քաղաքական ճնշումների, ասենց մահակը նորմալ վարձատրում, այն կառույցները, որոնք կապված են այլ ֆունկցիաների հետ, դատախազություն, քննչական կոմիտե եւ այլն, ոչ մի ատեստավորում չկա։ Հենց միանգամից աշխատավարձերը բարձրացնում են, վերջ։ Բայց բանակից ատեստավորում են ուզում, ուսուցիչից ատեստավորում են ուզում։ Այդ լրիվ ընդունել է, փոխելու են։